Հոգևոր վանացայնն է։ Վանացայն են դարձյալ բարև հարգելի ուղդիրներ, այժմ ցեզի հետ ենք ներկայացնելու հայկական աշխարհի լուրերը։ Հոյթա լիպանանի հայտարիմ արմինը երեք լիպանանյան լրատվամիջոցներուն հղեց հաղորդակրությումը, ողջունելով յունեսկոյի մամլոկ գրասենյակի աշխատագից Թոմաս Մալարդի հայտարարությունը, որ կվերապերեր Ադրբեջանի մշակույթի նախարար Անար Քերիմովի 3 փետրվարին գդարած այն հայտարարության, թե Ադրբեջանի մեջ ձևավորված է դեղացի և օդարերգրացի մասնակետները գազմված աղվանական պատմության և ջարդարաբերության մասնակետներու աշխատանքային խումբ, որուն նվադակն է, այսպես կոչված, աղվանական դաջարներեն ճնջել հայերու ցկած գեղձ արձանագրությունները։ Մալարդ հայտարարեց, մշակութային ժառանգությունը և պատմությունը բեկ չէ կարգական որևէ նպատակի համար գործիք դառնան։ Մենք ամբողջ աշխարհի տարածքին մեր անտան վերություններուն գոչ կուղենք հարկելու այս սկզբունքը։ Ան նաև հայտնեց, թե յունեսկոն աշխատի տեխնիկ առաքելությունը արցախյան հանրապետության բռնակրավյալ տարածքներ ուղարկելու ուղղությամբ, ավելցնելով, հույս ունինք, որ ադիգա շուտով գարելի պիտի ելա, սակայն այս պահուն ադոր համար անհրաժեշտ պայմաններ չգան, ուստի կնարգումները դակավին կշարունակվին։ Հոյթա լիպանանի հայտարի մարմինը ողջունեց յունեսկոյի մամլո գրասենյակի աշխատագիծին գեցվածքը և հույս հայտնեց, որ Ադրբեջան կտատրեցնե յունեսկոյի տեխնիկ առաքելության Արցախի հանրապետության բռնակրավյալ տարածքներ այցելության խոչընդոտումը, և այդ այցելությունը շուտով տեղի կունենա։ Հոյթա լիպանանի հայտարի մարմինը նաև հիշեցուց, որ Լահեի միջազգային արտարության դատարանը 7 դեկտեմբեր 2021-ին Հայաստան ընդդեմ Ադրբեջանի գործով իր վճիրի մեջ Ադրբեջանին հրամայած էր բոլոր պետք եղած գայլերը որդեգրել կանխարգելելու և բաժելու համար հայկական մշակութային ժառանգության ներառյալ, սակայն ոչ միայն, եկեղեցիներու և բաշտամունքի այլ վայրերու, ուշագոտողներու, գերեզմանատուներու և մշակութային գոտողներու դեմ վանդալիզմի և սրբաբղձման բոլոր արարքները, իբրև ցեղային խտրականության ամեն ձևերու ճնչման միջազգային հռչակագիրի գործադրման ձիրի մեջ նախնական գայլ։ Արցախի հանրապետության տարածքներու բռնակրավման մասին օրենքի նախագիծը, որ շրջանառության մեջ տրվեցավ Արցախի ազգային ժողովին մեջ, կարևոր փաստաթուղթ մը պիտի ելա և շատ կարևոր քայլ մը երկրի հիմնահարցի լուծման և միջազգային գարգավիճակի որոշման ուղղությամբ մոտեցումները հստակեցնելու առումով։ Այս մասին հայտարարեց Արցախի հանրապետության արտաքին գործոց նախարար Դավիթ Բաբայան, որ շեշտեց օրինակիցին կարևորությունը քաղաքական, պատմական և փարոյական դեսանգույնները են։ Ասիգա իհարգե շատ կարևոր փաստաթուղթ մը պիտի ելա, և ադիգա մեր դեսլագանն է, ադիգա կարևոր է, թե քաղաքական, թե պատմական և թե փարոյական դեսագետներ են, ընդհանրապես կարևոր քայլ է, և այդ գործընթացը ինքնին շատ կարևոր է, հետևաբար Արցախի ազգային ժողովին մեջ այդ քննարկումները դեղի պիտի ունենան, և մենք կպատրաստվենք, որ աշխույժ քննարկումներ կայանան, բնական է այդ օրենքը համաբարփակ պիտի ըլլա, ընդգրկելով դարբեր աստակներ, մեկնաբանելով հարցը, ըսավ Դավիթ Բաբայան։ Ադրբեջանի նորանշանակ ՄԱԳ-ի զարգացման ծրագրի ներկայացուցիչ Եկատերինա Բանիգլովայի թեմ արշավը սկսած է ընկերային ցանցերու վրա հայ ընկերներ ունենալու պատճառով։ Անդագավին Բաքու չէ հասած և արդեն արդաքսելու գոչեր սկսած են իր թեմ։ Ադրբեջանական Հակին Գետ.ES գայքը գրած է, որ եթե իրեն համար այդքան հարմարավետ է աշխատել հայերու հետ, ապա ինչու Ադրբեջան գուկա։ Եվ ինչպիսի չափանիշներով կղեկավարվի ՄԱԳ-ի զարգացման ծրագիրը, նշանակելով Բանիգլովայի այդ պաշտոնին։ Ըստ բարբերականի, Բանիգլովայի պետք է անցանգալի անց հայտարարվի Ադրբեջանի մեջ։ Երեկ կայացավ Արցախի ազգային ժողովի բեդաիրավական հարցերու մնայուն հանձնաժողովի հերթական նիստը հանձնաժողովի նախագահ Սևակ Աղաջանյանի նախագահությամբ։ Օրագարկի մեջ օրենսդրական նախաձեռնության գարկով ներկայացված էր
Բռնակրավյալ դարածներու մասին օրենքի նախագիծի քննարկման հարցը։ Օրենքի նախագիծը ներկայացված էր Դաշնակցական պատգամավոր Արթուր Մոսյանի գոմե, օրինակիցով գսահմանվի 1991-ին 1994 եւ 2016 թվականներուն Ադրբեջանի Հանրապետության եւ 2020-ի Թուրքիո Հանրապետության եւ Օդար Զինյալ ահապեգիչներու անմիջական մասնակցությամբ Ադրբեջանի գողմե Արցախի Հանրապետության թեմ իրականացված զինվորական հարցակումներուն հետևանքով բռնակրված դարածներու իրավական գարգավիճակի եւ անոնց վրա իրավական հադուկ համագարքի pedagan գարավարման եւ դեղական ինքնագարավարման մարմիններու գազմագերբություններու կորձունեության առանձնահատկություններու մարդու եւ քաղաքացի իրավունքներու եւ ազատություններու ինչպես նաեւ իրավապանական անձերու իրավունքներու եւ շահերու պաշտպանության գաբված հարաբերությունները։ Հանձնաժողովը միացայնությամբ գոմ քվեարկեց նախագիծի ընդունման եւ անթրական եզրակացությամբ մը պիտի ընդգրկվի հարաճիգա հերթական նիստի օրագարկին մեջ։ 3-15 փետրվարին Արցախի Հանրապետության Պետական նախարար Արդակ Պեգլարյան մասնակցեցավ Արցախի Պետական համալսարանի խորհրդի նիստին։ Նիստի առաջին օրագարկով համալսարանի խորհրդի նախագահ ընդդրվեցավ Արդակ Պեգլարյան։ Նորընդիր նախագահը շնորհակալություն հայտնեց նախորդ նախագահին և խորհրդի անդամներուն իրենց կատարած աշխատանքներուն համար։ Ան պատրաստակամություն հայտնեց իր գործունեությամբ նպաստելու համալսարանի արդյունավետության զարգացման, որակի շարունակական բարելավման և համագործակցային շրջանակներու ընդլայնման։ Արցախի Պետական համալսարանի տնօրեն Արմեն Սարգսյան ներկայացուց 2020-2021 դարաշրջանին կատարած աշխատանքներու հաշվետվություն, գրթական, գիտական, միջազգային համագործակցության, տնտեսական և այլ ուղղություններով։ Այս դարաշրջանին համալսարանը բարելավված է իր մակարդակը արժանանալով հաստատութենական հավատակրման 4 տարվան ժամկետով։ Մնալով Արցախի վերապերող լուրերու ձիրեմ ներս, Ստեփանագերդի մեջ երեկ կայացավ www.artsakhmonuments.com գայքեցի շնորհանդեսը։ Անգուկա դեգադվագան պատերազմին մեջ համալրելու հայկական զինանոցը դառնալու մեր հայկական պատմամշակութային ժառանգության պաշտպանները մեկը եւ հնարավորության սահմաններում մեջ աշխարհին ներկայացնելու Արցախը անոր մշակութային հարստությունը եւ իհարկե այդ մշակույթը գերդողներուն եւ գրողներուն։ Քաղաքական գետնի վրա 23 փետրվարին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը արդահերտ նիստ պիտի գումարե։ Քննարկման պիտի տրվի Ադրբեջանի և Թուրքիո խորհրդարաններու գոմե այսպես կոչված Շուշիի հռչակագիրի վավերացման հայտարարության նախագիծը։ Հայրենի ADTV պատկերասպիրի գայանի հարցազրույցի դաղավարին մեջ Հոյիտա Գերակույլ Մարմինի անդամ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյան հայտնեց, որ 44 օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի ստեղծման նպատակը մեկ է՝ արդարացնել իշխանությունները։ Անդրադառնալով հայ-թրքական հարաբերություններուն անասավ, որ Կլճ Ռուփինյան հանդիպումները ոչինչ չեն որոշեր, քանի որ ամեն ինչ արդեն որոշված է, իսկ Փաշինյանը հանդես կուկա ավելի ադրբեջանական եւ թրքական թեզերով, քան Ադրբեջանն ու Թուրքիան։ Այս սևաչափով պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքները աբարտյուն են, նախապես կծված դիվաշարով գործընթացը սկսած է։ Նման գազմով հանձնաժողովեն բարդության իսկական պատճառները երբեք պիտի չիմանանք, այս է պատճառը, որ ընդդիմությունը որոշեց այս սադրոնին մաս չկազմել։ Իր գարկին նախապես 24 News-ի հետ իր զրույցին ընթացքին այս մասին հայտնած էր Հոյիտա Գերակույլ Մարմինի ներկայացուցիչ Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյան, անդրադառնալով 44 օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի աշխատանքներուն չմասնակցելու ընդդիմության որոշումին։ Իշխանությունը հասարակությունը մոլորեցնելու համար պատերազմին մեջ արդեն նշանակած մեղավորներ ունի, բայց պատերազմի պատճառը հետևանքները եւ այդ օրերուն իշխանության թերսեւորած քայլերն ու արած գործողությունները քննության առարկա են։ Մենք կհայտարարենք, որ այդ բոլորին բացահայտումը մեր օրագարկի մեջն է եւ գտնվինք այլընտրանքային ցեվաչափը տնդրելու իրավիճակի մեջ, որբեսի կարելի ըլլա իրական եւ առարգայական քննություն կատարել
Ըսավ Իշխան Սաղաթելյան, անդրադառնալով Նիկոլ Փաշինյանի այն հայտարարության, որ հայտադը երբեք Հայաստանի Հանրապետության քաղաքականությունը չէ եղած և սպիրկն է, որ այս հարցով առավել աշխույժ գերբով գործած է, Սաղաթելյան նշեց, որ Տաշնակցության հայտադի գրասենյակներու վերջին 15-20 տարվան հիմնական ուղղությունները մեկը եղած է նաև Արցախը, մեծ աշխատանք կատարված է այդ ուղությամբ. Հայտադը չէ զբաղած միայն ցեղասպանության միջազգային ճանաչման հարցով, հետևաբար Փաշինյանը ըստ երևույթին չի հասկնար հայտադի գործունեությունը և առաքելության հիմքը։ Վերջին 20 տարվան ընթացքին ներառյալ նաև Ղարավարության ծրագիրի մեծ ցեղասպանության միջազգային ճանաչումը Հայաստանի արդակին քաղաքականության քերագա ուղությունները մեկն է։ Ղարավարության հետ հարցում պատասխանի ժամանակ պատգամավոր Արձվիկ Մինասյան հարցուց, որ ծրագրի մեջ այսպես գրածեք, դերեք թե ոչ, դարձյալ խուսապեցան պատասխանել, այսինքն ծրագրի մեջ գրած են փամը, սակայն գնեն մեկ այլ բան, ըսպիրկի անհասկնալի հանցնագադարմը ունին, իր միջոցով հետևողականորեն գբարագդեն ըսպիրկը, Հայաստանը բարագդեցին, ադելություն սերմանեցին, այժմ նույնը գգադարեն ըսպիրկի մեջ, եթե թշնամին շատ փապակեր նույնիսկ չեր գրնար այդպես ընել։ Հայտադը ըսպիրկի կորձն է ասելով, Փաշինյան բավարարեց նաև Թուրքիո նախաբայմանը. «Մենք կսենք, հայտարարենք, որոնք են Հայաստանի Հանրապետության գարմիր գիծերը հայ-թրքական հարաբերություններում մեջ. Եթե չեք հայտարարեր, ուրեմն դուք ընդունած եք նախաբայմանները», ընդգծեց Սաղաթելյան։ Թուրքիո վերագան Անադոլու լրադու գործակալությունը հոտվածմը հրապարակած է Հայաստանի մասին։ Թուրքիո Արևելյան Էքսպրեսը ներուժ գարաչարգե Հայաստանի զբոսաշրջային երկաթուղին վերնակիրով։ Հոտվածի մեջ ներգայացված են Երևան-Գյումրի երթևեկության աշխատանքը և նշանակությունը։ Հոտվածի մեջ նշված է նաև, որ Գյումրի-Երևան երկաթուղին ներուժ ունի միանալու Թուրքիո-Անկարա-Գարս երկաթուղին, հիշեցնելով, որ 1996-ին ի վեր ոչ մեկ քնածք մուտք գործած է Գյումրի-Թուրքիային։ Նույն շրջակից է ներս Հոյթա Անդամ ասկայն ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Տատևոս Ավելիսյան 168.am-ի հետ զրույցի ընթացքին հայտնեց, որ Թուրքիո հետ երկարաժամկետ ծրագիրներում մեջ չգա Հայաստանի զարգացում և անգամ անգախ Հայաստան հասկացողություն։ Տնտեսակերի կարծիքով, թեև համագործակցությունը գրնա թրական աստել տարածաշրջանի երկիրներու վրա, սակայն այս տեսությունն արգա իրականության հետ չարընչվիր։ Խոսիլ տնտեսական օգուտներու մասին գեղձ օրագարկ է։ Ըստ էության, այդ օգուտներու գողի տակ մեզի կբարդադրվի թրքական շահը։ Այսպես կոչված աբաշրջափակումը իրականության մեջ հիմնված է բացառապես թուրք-ազրբեջանական շահի վրա։ Եվ եթե Հայաստանը չի գրնար այս վահուն իր ազգային շահերը հարաճ մղել, մեր երկիրը ոչ միայն չի կարողանար ստանալ օգուտներ, այլև ունենա վնասներ, ասավ ան։ Պատգամավորը նշեց, որ հաղորդակցական գաբ հաստատելով Ադրբեջանի և Թուրքիո միջև, Հայաստանի տարածքով անցնող քանի մը 10 կիլոմետր ճանապարհը գտարնա այլընտրանք հյուսիս հարավ ճանապարհին, որում միջոցով Հայաստան ուներ աշխարհակահաղական առավելություններ։ Ապրելու երգիր բուսակցությունը հրապարակեց հայտարարությունը, նշելով, որ բռնակրաված Շուշիի մեջ 15 հունիս 2021-ին Ադրբեջանի և Թուրքիո միջև ստորագրված և երկու պետության խորհրդարաններում մեջ վավերացված այսպես կոչված Շուշիի հռչակագիրը ագնհայտ սպառնալիք է Հայաստանի և Արցախի համար, և որով պաշտոնապես կամրագրվի և կվերահաստատվի Հայաստանի և հայերու թեմ թշնամական քաղաքականությունը և անգեպ փխող հետևողական գործողությունները։ Գնշվի, որ հրճագակիրին մեջ գամրակրվի Արցախի հարցի չագերդյալ լուծված ըլալու հանգամանքը իհեջուգը զիագի միսկի խմբակի համանախակաող երգիրներու հայտարարություններուն։ Մեկ ազգ երկու պետություն թրքալեզու երգիրներու թաշինք ստեղծելու օրագարկը գամրակրվի իբրև Թուրքիո և Ադրբեջանի ռազմավարական նպատակ, ավելին Զանգեզուրի միջանցքը կնկատվի առաջնահերթ այդ նպատակին հասնելու դեսագետեն, տիտելով զայն տարածաշրջանի փոխադրամիջոցներու աբաշրջափակման գործընթացներեն դուրս։ Շնորհակալ ենք հարկերի ունկերներ, վանացայն են ձեզ եդեինք հայկական աշխարհի լուրերով։